Խանգար չապետ, մի քանի օր առաջ դուք խոսեցիք սահմաններում ռազմական էսկալացիայի մասին, այս օրերի ընթացքում այդ լարվածությունը նվազել է, աճել է եւ Հայաստանի ու Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարների հանդիպումից հասկանալի դարձավ, որ Ռուսաստանը փորձում է վերակենդանացնել Լավրովյան պլանը ու Հայաստանի պատերազմը սպառնում։ Գիտեք, ես ձեր վերջին մեկնաբանության հետ չեմ համաձայնվի, որովհետև կարծում եմ, այո, տարածաշրջանում կա, խոսել ենք այդ մասին եւ այդ վտանգը միշտ առկա է եղել, պատերազմի վերսկսման վտանգ, և մենք պետք է պատրաստ լինենք այդպիսի զարգացումների։ Բայց քանի որ դուք Ռուսաստանի մասին խոսեցիք, ես հետևյալն եմ ուզում ասել, որ կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը, որպես գերտերություն, ունի հնարավորություն թույլ չտալու պատերազմի վերսկսումը մեր տարածաշրջանում։ Եվ ես չեմ կարող հավատալ, որ Հայաստանի ռազմավարական գործընկեր և բարեկամ Ռուսաստանը իր լծակները չի օգտագործի տարածաշրջանում ռազմական գործողությունների վերսկսումը թույլ չտալու համար։ Ես չեմ կարող դրան հավատալ։ Այսինքն, էլի եմ ասում, ես համոզված եմ և կարծում եմ բոլորս գիտենք, որ Ռուսաստանը կարող է թույլ չտալ պատերազմը, և հետևաբար ես չեմ կարող հավատալ, որ Ռուսաստանը թույլ կտա պատերազմը և կամ Ռուսաստանը չի օգտագործի իր լծակները Ադրբեջանին սադրանքից ետ պահելու համար։ Հա, ինչ վերաբերվում է լարվածության աստիճանին, դե այդ մոտավոր այդ արդեն նկարագրված շրջանակներում մի քիչ կարող է ամեն օր ավելանալ, պակասել, բայց ընդհանուր քաղաքական, ռազմաքաղաքական լարվածությունն է մեծ։ Դա կարող է մի օր կրակոցներով չարտահայտվել, հաջորդ օրը արտահայտվել, նկատուն եմ կրակոցների վիճակագրությունը, ասել եմ, որ նույնիսկ շատ հաճախ սովորականի ցածր է և սովորականից նույնիսկ լինում են օրեր, որ սովորական շատ ավելի ցածր է լինում, բայց դա չի նշանակում, որ այդ օրվա մեջ ռազմաքաղաքական իրավիճակը փոխվեց։ Այս կողմում վերջինելով, շողիկ խմբ։